Roș Hirau e Gelizaruca. Chanen. Efort 15 տարեկանը առաջին անգամ եկան մեր տուն զուզելու, իհարկե պապան բացասական պատասխան տվեց իրան, բայց այդ իմ համար շատ տրավմատիկ էր ու շատ ստրեսային։ Միջև հիմա էլ, եթե օրինակ տանը պետք է հանգիստ նստեմ ինչ-որ բանով զբաղվեմ, եկա անհանգիստ եմ ու ամեն պահին ասում եմ, այդ հարցով մեկը կմտնիներ։ Ես Լենան եմ, ես ծնվել մեծացել եմ այստեղ ու Կասաբանում, արդեն 20 տարեկան եմ, սովորում եմ Երևանի պետական համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետում, սոցիալական աշխատանք բաժնի 3-րդ կուրսում, զուգահեռ նաև դասավանդում եմ հենց մեր համայնքի Կասաբան գյուղի դպրոցում, ես դիական խմբակի խմբավարն եմ, արդեն 1 տարի է այստեղ աշխատում եմ, քանի որ սկզբից եղել էր եզի երեն լեզվի խմբակ, սակայն հետո երբ որ ուսուցիչը արդեն չէր կարողանում գալ դասերի, մոտ 1 տարի այդպես բաց էր մնացել հաստիքը ու մենք խմբակում դասեր չէինք ունենում, որոշեցի, որ անպայման պետք է ակտիվացնել, մեր գյուղում էլ եզդի երիտասարդները, երեխաները շատ ակտիվ են, մոտիվացված ու կարևոր էր, որպեսզի լեզվի պահպանման գործում նույնպես իրենց ակտիվությունը իրենք ցուցաբերեն ու իրենց ներդրումը ունենան։ Կրթությունը կարևորման դեռ մանկուց, կրթությունը ամենևին չի խանգարում ավանդույթներին, ավելին թե կրոնը, որ կրոնը դիտարկում ենք որպես սկզբնական աղբյուր մեր մասին, մեր անձի, մեր ինքնության մասին ինֆորմացիա ստանալու, կրոնում թելադրվում է ու կրոնում ասում է, որ պետք է կրթությունը լինի ամենակարևոր բարձր տեղերում, հատկապես կանանց կրթությունը, քանի որ կանայք այդ ընտանիքում ոնց որ սերունդներ դաստիարակողներից ամենակարևորն ու ամենագլխավորներից են, իսկ սխալ պրակտիկայի ոնց որ շարունակական բնույթն է կրում այս ամեն ինչը, որ հիմա լիքը երիտասարդներ, երեխաներ դուրս են մնում կրթությունից։ Պատճառը կարծում եմ հիմնականում վաղ ամուսնությունների պրակտիկան է, քանի որ դեռ վաղուց եկած այդ պրակտիկան շարունակում ամինչեսօր ցավոք, հատկապես գյուղական համայնքներում, մարզերում, եթե երեխաները, հատկապես աղջիկները դուրս են մնում կրթությունից ամուսնության նպատակով, տղաների հետ կապված որքանով որ հասրել եմ դիտարկումներ անել կամ մասնակցել այդ ոնց որ պրոցեսի կանխարգելմանը, հասկացել եմ, որ տղաների դեպքում կենսական կարիքների համար աշխատանքներն է, որ հիմնականում դաշտերում աշխատանքը թույլ չի տալիս, որպեսզի տղաները դպրոց հաճախեն։ Քույրիկս հիմա 25 տարեկան է, երբ որ արդեն եկել էր իր ամուսնանալու ժամանակը, համենայն դեպս նա ավարտեց դպրոցը, բայց ավարտելուց հետո այդ ժամանակ ինչքան էլ ինքը մոտիվացված լիներ, ինչքան էլ ցանկանում էր ինքը գնալ դեպի բարձրագույն կրթություն, սակայն համայնքի ոնց որ կաղապարները ավելի ձիք էին ու ավելի դժվար էր դա հաղթահարել, սակայն հիմա շատ հեշտացել են, քանի որ նախ հիմիկվա մամաները ավելի երիտասարդ են ու տեսնում են, որ շուրջը ամեն ինչ կապված է կրթության հետ ու ցանկացած հաջողություն կապ ունի կրթության, կրթվածության հետ, իրենք էլ տեսնում են ու կարևորում են, բացի այդ շատ մամաներ, ոնց որ իրենց շիրականացած երազանքը կրթության հետ կապված, երեխաների կոպիտ ասած ուսերին են դնում ու իրականում ուրախանում եմ, որ այդ բեռը պետք է երեխան տանի, որ մայրիկը չի կարողացել կրթվի, անպայման երեխան գոնե պետք է շարունակի, որպեսզի իր տեղը գտնի այս հասարակության մեջ։ Վերջերս մարդու իրավունքների եզդիական կենտրոն ՀԿ-ի առած հետազոտություն էի ուսումնասիրում ու այս տարի մոտ 40-ից 45 եզդի ուսանողներ ունենք Հայաստանի տարբեր բուհերում, որ անցյալ տարիներին վերջին 10 տարվա ընթացքում նման արդյունք երբեք չի եղել։ Ամենամեծը արդյունքը, որ ունեցել ենք, եղել է մինչև 22-23, բայց այս տարի արդեն ունենք 42 եզդի ուսանողներ։ Ղուկասավանից ես առաջիններից էի ցավոք, որովհետև այստեղ կարող եմ ասել 120 տարուց ավելավոր եզդիներ են ապրում, Թուրքիայից հայերի հետ գաղթել են ու այստեղ բնակվել են, սակայն երբեք թե տղաների մեջ, թե աղջիկների մեջ չի եղել մարդ, ով գնացել է դեպի բարձրագույն ուսումնական հաստատություն։ Իրականում ռիսկային էր առաջինը լինելը, վախենում էի հասարակության կարծիքից, մտածում էի, որ սխալ կընկալեն, սակայն երբ որ քայլը արեցի, հասկացա, որ իրականում դրական կարծիքները ավելի շատ են, քան բացասականները։ Հպարտորեն կարող եմ ասել, որ ինձնից հետո մի աղջիկ ունենք, ով քոլեջում է արդեն շարունակում կրթությունը։ Մտարա գոտու բու Էդգար։ Ֆլեկի շրովեկն։ 4-7։ Չէ, 4-ը 14։ 14-7։ 14 մոլորակ։ Մոլորակ։ Դպրոցը ավարտելուց հետո սկսեցի պարապել, այսինքն վերջին տարիներն էր, որ պետք է ավարտենք, COVID-ի շրջան էր, բախտս բերեց ու տանն էինք հիմնականում,
Ես ունեի հայոց լեզվից, գրականությունից ոնց որ համապատասխան պաշար, սակայն մի հատ թարմացում էր պետք ու հայոց լեզվի ուսուցչուհին, որը ինքն է ասել ինձ միշտ նորել դեպի կրթություն, ասել է, որ ես կարող եմ, անպայման ընդունվելու եմ, իր հորդորով ու առաջարկով սկսեցինք մի քիչ թարմացնել գիտելիքները, իրենց տուն հաճախել չէին թողնում տանը, հեռախոսով էինք պարապում, օրվա մեջ 1-2 ժամ, բոլորիս թաքուն իմ սենյակում, երբ որ հարցնում էին տանեցիները, ասում էին, որ դպրոցական քննության համար են պատրաստում, որովհետև եթե ասեի հաստատ, չգիտեմ, ինչ որ խոչընդոտ փորձելու էին փնտրեմ, որ ինձ հետ կանգնեցնեն, բայց ես մտածում էի, որ եթե հետո ասեմ, որ չեմ ընդունվում, ոնց որ իրանք է մի քիչ ուսաթափ կլինեն, ասեցի հենց ընդունվում, նոր կասեմ, քնության օրն եմ մամային ասել, որ գնում ենք բուհի քնության, միասին գնացել ենք, ինքը վստահ էր, որ չեմ ընդունվելու, գնացին քնության, շատ լավ էի գրել, շատ հանգիստ էի, ես միշտ ասել եմ, ես ոնց որ նստած լինեի, ինձ թելադրեին ու ես գրեի, վստահ էի, որ ընդունվելու եմ, ուղղակի սպասում էի մի հատ հասկանանք նոր, երբ որ եկա տանը ասեցի, տատիկը առաջին մարդն էր, որ ուրախացավ բոլորի շատ ու այդ ուրախությունը ոնց որ հետո վերածվեց արցունքների, ինքը ուրախությունից սկսեց լացել ու ես հասկացա, որ այդ իր չկատարված երազանքներ նաև, որ ես կատարեցի, հետո պապիկի հետ բանակցելը հեշտ եղավ, որովհետև տեսավ, որ ինձ կանգնեցնել հնարավոր չի, եթե որոշել եմ, պիտի անեմ, ու հիմա պապիկն ու տատիկը ոնց որ գլխավոր աջակիցներից մեկն են, դասի գնալ գալու հետ կապված, ին վրա վերցրել է պատասխանատվություն, որ եթե ընդունվել եմ, ուրեմն պետք է իմ ստացած ցանկացած գիտելիք պետք լինի համայնքիս, փորձել եմ ընդեղի գիտելիքները այստեղ բերելով, այստեղի երեխաների մեջ էլ արտասնել այդ մոտիվացիան, սերը, որ տեսեք ինչքան հավեսա կրթություն ստանալը բուհում, ու իրանց մեջ արդեն նկատելի այդ ամեն ինչը, ու իրանք սկսել են շատ հարցեր տալ արդեն համալսարաններից, բուհից, կրթությունից, իհարկե չմոռանալով նաև ազգայինը։ Եկ վրա բվնիսե, եկ ուրա, գերեկի բվնիսըն, Էդգարը բեժաչը, դ, ես դի դե։ Մեր մոտ անսպասելի են հաճախում աղջիկ ուզելու, հիմնականում գալիս են շաբաթվա ցանկացած օր, բացի չորեքշաբթի ու երկուշաբթի օրերից, ուղղակի գալիս են մտնում են տուն, տղան ծնողները բարեկամներով ու ոնց որ տանեցիներից խնդրում են իրավունք, որպեսզի ես ջուր տանեմ ու ինձ տեսնեն, հավանելու դեպքում արդեն նոր կգան ուզելու։ Երբևէ չի եղել, որ պապան թույլ տա, որ ես ջուր տանեմ, ինձ տեսնեն, տենց այդ պահով միշտ պապան իմ կողմից էր, բայց եղել են դեպքեր, որ եկել են ու պապան տանը չի եղել, ես շատ ինձ անպաշտպան ու մենակ եմ ինձ զգացել, ուզում եմ ասեմ, որ իրականում ինքը էլի սիրուն ավանդույթ է, բայց աղջկա տեսանկյունից, երբ որ դու նայում ես, դու փակված ես քո սենյակում ու չգիտես այնտեղ քո կյանքի վերաբերյալ ինչ որոշում կկայացնեն, շատ ստրեսային է ու շատ տրավմատիկ, հատկապես եթե դու 15, 14, 13 տարեկան ես։ Եթե ընտանիքները տեսնում են, որ համապատասխանում են իրար, չգիտեմ, արտաքինով, տարիքով, որոշում են կայացնում ու դրանից հետո նոր ոնց որ որոշում են, կարող են արդյոք շփվել, թե չէ, աղջիկն ու տղան շփվելուց հետո արդեն ամուսնություն է լինում։ Այսինքն տղայի աղջիկը միջև ծանոթությունը շփվում է, լինում է միայն նշանվելուց հետո։ Կոնկրետ Հայաստանի օրինակը բերեմ, այստեղ եզիները քիչ են ու բոլորը համարյա իրար ճանաչում են, բարեկամ են, չգիտեմ, ծանոթ են իրար, ու հիմնականում հիմա ոնց որ արդեն նկարների միջոցով նկարը իրար փոխանցում ասում են, այստեղ էս աղջիկը կա, ասենց աղջիկը գյուղում մոտ 10 տարի առաջ ուղակի մտնում էին գյուղ, գիտեին, որ այդ գյուղում կա 10 եզդի աղջիկ ամուսնանալով, հերթով բոլորի տները այցելում էին։ Լինում է նաև, որ նշանվելուց հետո շփվում են ու իրար չեն հասկանում, այստեղ բաժանություն է տեղի ունենում, բայց երկուսի վրա էլ մնում է նշանված բաժանվածի պիտակը ցավոք։ Վերջերս շատ ացել է ուղղակի, հենց տանն էլ են շատ ասում, որ արդեն 20 տարեկան ես ու արդեն ժամանակն ամուսնության, կարծում եմ, որ դեռ չէ, գոնե համալսարանը ավարտեմ նոր, որ եթե թեկուզ այնպիսի ընտանիքում ապրեմ, որ թույլ չտան աշխատեմ, գոնե կիմանամ, որ կրթությունը կիսատ չեմ թողել բուհում, քանի որ տենց դրա մտավախությունն էլ կա էլի, օրինակ, օքեյ, ինքը սովորում է, բայց ամուսնանում ենք, կշարունակի տանից ու հիմնականում չեն թողնում, որ շարունակի, որովհետև պետք է մնա, դե երեխա պահի, կենցաղային գործեր ու այդպես, դրա համար պետք է գոնե վստահ համալսարան ավարտեմ, նոր որ ինչ-որ որոշում կայացնեմ, եթե պապան դեմ չլինի։ Դեմա խատրիվ է, բեժնամն օխրվ է ու դերի վեկը։ Գնացեք։ Հերը, ները։ Դեր վահավիամն բսեքն նազովատեմ։ �